Բարի երեկո, սա ՄՈԱՄԲԵ-ի գլխավոր թողարկումն է, ես Անժելա Սարոյանն եմ։ Այսօր Վրաստանում մեկնարկել է չինական սինովակով պատվաստը ցանկացողների գրանցումը, իսկ երկու շաբթի օրվանից կմեկնարկի պատվաստման գործընթացը։ Ինչ վերաբերում է կորոնաթվերին, ապա նախորդ օրվա ընթացքում արձանագրվել է կորոնավիրուսի 1064 նոր դեպք, կապակինվել 1135 և 29 մահվան ելքով։ Վարակման օրվա դրական ցուցանիշը կազմել է 4.16%։ Այս թվերն անցած մեկ օրվա ընթացքում կատարված 25564 թեստավորման արդյունքն է։ Եվրախորհրդարանը հայտնել է, որ պայմանավորվածություն է ձեռք բերվել Եվրամիության ճամփորդության համար անհրաժեշտ թվային փաստաթղթի վերաբերյալ։ Ինչպես հայտնի է, փաստաթղթում տեղեկություն կտրամադրվի այն մասին, որ Եվրոպա մեկնել ցանկացող անձը պատվաստվել է, անցել է COVID թեստավորում կամ վարակվել է կորոնավիրուսով։ Որպես բացառություն, Եվրամիության քաղաքացիները կստանան թվային վկայական կամ այն դեպքում, եթե բավարարեն նշված պայմաններից գոնե մեկը։ Փաստաթղթը հասանելի կլինի այն մարդկանց համար ևս, ովքեր պատվաստվել են մեկ անգամ։ Այս փուլում հայտնի է, որ կանաչ վկայագիր, որը թույլ է տալիս բժշկին ճամփորդել Եվրամիության 27 երկրներ, կտրվի միայն այն մարդկանց, ովքեր պատվաստվել են պատվաստանյութով, որը հաստատված է դեղերի Եվրոպական գործակալության կողմից։ Դրանք են Pfizer-ը, Moderna-ն, AstraZeneca-ն և Johnson & Johnson-ը։ Սակայն Եվրամիության առանձին երկրներին թույլատրվում է նաև ընդունել այն ճանապարհորդներին, ովքեր պատվաստել են առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից լիազորագրված պատվաստանյութերով, այսինքն չինական Sinopharm-ով և AstraZeneca-ի հնդկական տարբերակով։ Ճամփորդական փաստաթղթի պաշտոնական անվանումը կլինի Եվրամիության թվային COVID վկայակիր։ Օրվա այլ կարևոր թեմայի մասին. Բորջոմիում բողոքը շարունակվում է։ Այսօրի աջակցություն գործադուլ հայտարարած աշխատակիցների բողոքի ցույցին են միացել տարբեր արհմիությունների ներկայացուցիչներ։ Իսկ մինչ այդ Բորջոմիի փողոցներում կազմակերպել էին մեքենաներով երթ։ Գործադուլ են հայտարարել ՄԱՌԳԵԲԵԼ-ի հոլդինգի ևս մեկ ընկերության աշխատակիցներ։ Հայտնի է դարձել նաև այն, որ Գուրիայի Նաբեղլավի գործարանի 15 աշխատակից էլ հայտարարել գործադուլ։ Արդեն երկրորդ օրն է, ինչ բողոքի ցույց են անցկացնում ՄԱՌԳԵԲԵԼ-ի հոլդինգի ԷՆԳԱԴ-ի առաքման ընկերության աշխատակիցները։ Նրանք բաշխիչ մեքենաներին թույլ չեն տալիս դուրս գալ ընկերությունից։ Այսօր Օզուրգեթի Ալյուրի վերամշակման ձեռնարկության Գուրիա Էքսպրես ընկերության աշխատակիցների բողոքի ցույցի 18-րդ օրն է, որին մասնակցում են նաև գործադուլ հայտարարած աշխատակիցների ընտանիքի անդամներն ու հարազատները։ Աշխատակիցները պահանջում են բարձրացնել աշխատավարձերը, բարելավել առողջապահության ապահովագրությունը և աշխատանքային պայմանները։ Ձեռնարկության աշխատակիցները խոսում են նաև վարչակազմի կողմից իրենց նկատմամբ ստորացուցիչ վերաբերմունքի մասին։ Այսօր վարչակազմից գործադուլ հայտարարած աշխատակիցներին ոչ ոք չի պատասխանել։ Գուրիա Էքսպրեսի աշխատակիցները չեն բացառում, որ իրենց իրավունքները պաշտպանելու համար կսկսվի դատական վեճ և մտադիր չեն վերսկսել աշխատանքային գործընթացը, քանի դեռ չեն բավարարվել իրենց պահանջները։ Հանուն արդար էներգոքաղաքականության և Կովկասյան տան ներկայացուցիչներն իրենց աջակցությունն են հայտնել Ռիոնիկի շարժմանը և բնակչությանը կոչարել մասնակցել Հանրապետության հրապարակում մայիսի 23-ին նախատեսված Նամախվանի հիդրոէլեկտրակայանի կառուցման դեպ ցույցին։ Կովկասյան տան ներկայացուցիչների խոսքով պետք է հայտարարվի հիդրոէլեկտրակայանների կառուցման մորատորիում այնքան ժամանակ, քանի դեռ երկրում որակավորված գիտնականը չի մշակել տնտեսական զարգացման հայեցակարգը։ Լարին շարունակվում է արժևորվել։ Այսօր ազգային արժույթը դոլարի նկատմամբ իր դիրքերը բարելավել է ևս 5 թեթրիով։ 1 դոլարի գինը կազմում է 3.30 թեթրի։ Սա փետրվարից ի վեր ամենալավ ցուցանիշն է երկրում գրանցված։ Իշխանության ներկայացուցիչները նշում են, որ լարի ամրապնդումը պայմանավորված է տնտեսության և զբոսաշրջության վերականգնման դրական ակնկալիքներով։ Վրաստանի և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև ստորագրվել է դրամաշնորհային համաձայնագիր, ըստ որի ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունը Վրաստանին կտրամադրի մոտ $67 միլիոն դրամաշնորհային, մինչ $330 միլիոն հասնելու հնարավորությամբ։ Վրաստանի կառավարության վարչությունում տեղի ունեցել հանուն Վրաստանի կայուն զարգացման խթանման դրամաշնորհային համաձայնագրի ստորագրման արարողությունը։ Համաձայնագիրը ստորագրել են Վրաստանի ֆինանսների նախարար Լաշա Խուսիշվին և ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության տնօրեն Փիթեր Վիբլերը։ Արարողությունը բացել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշյուն և Վրաստանում ԱՄՆ դեսպան Քելի Դեգդանը։
Ազգային շարժումն արտախորհրդարանական անդիմադիր կուսակցությունների ներկայացուցիչների հետ աշխատում է ընտրականորեն սկրքի այլ ընտրանքային փաստաթղթի վրա։ Նշված հարցի շուրջ հանդիպումը կայացել է այսօր։ Նրանց կողմից մշակված փաստաթուղթը բաղկացած է 12 կետից, որպեսզի անդիմադիր կուսակցությունների առաջարկը դառնա օրինագիծ, ցանկացած անդիմադիր պատգամավոր պետք է այն նախաձեռնի խորհրդարանում, սակայն նրանք դեռ չունեն տեղեկություն, թե որ պատգամավորն է կողմ լինելու օրինագիծն իրանով խորհրդարանում գրանցելուն։ Այսօրվա հանդիպմանը մասնակցում է նաև աղմաշենե Բելիշի նրարի ռազմավարության ներկայացուցիչը։ Պատմաճ գլադեի պարզաբանմամբ իր կուսակցությունը միջնորդում է, որպեսզի կայանա ընտրությունների հարցով արտախորհրդարանական ընդդիմության և կառավարության անդամների հանդիպումը։ Խորհրդարանում լելով գործընկերություն հանուն Վրաստանի նոր խմբակցության ստեղծման պատճառով փոխվում են հանձնաժողովներում և խորհրդարանական պատվիրակություններում անդամների քվոտաները։ Ընդհանցակարգային հարցերը և կանոնների հանձնաժողովի որոշմամբ 13 հոգանոց կոմիտետը վրացական երազանքից կունենա 7, իսկ լելով գործընկերություն հանուն Վրաստանի խմբակցությունից 1 և անկախ 5 պատգամավոր։ Փոփոխությունները վերաբերել են նաև խորհրդարանական ընտրությունների ժամանակավոր քնչական հանձնաժողովին և դրա անդամների թիվը 4-ից հասել է 6-ի, որտեղ ընդդիմության մեծամասնության քվոտերը բաշխված են համահավասար 3-3։ Խորհրդանում կայացած հանդիպմանը քննարկվել է արտարադատության բարեփոխումը։ Լելո գործընկերություն հանուն Վրաստանի խմբակցության անդամները հանդիպել են հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին։ Քննարկման հիմնական թեման խմբակցության մշակած օրենսդրական նախաձեռնություններ, ըստ որի պետք է դադարեցվի արտարադատության բարձրագույն խորհրդում և գրագույն դատարանում դատավորների նշանակումները մինչ շարմուշերի համաձայնագրով նախատեսված դատական բարեփոխումները։ Երրորդ հատվածից նշում են, որ բարեփոխման հիմնական մասերից մեկն արտարադատության բարձրագույն խորհրդի աշխատակազմն է, ուստի պետք է գտնել իրավական ռեսուրսներ նշանակումները դադարեցնելու համար։ Իսկ շոգթի մինչ հայտնում են, որ արդարադատության բարձրագույն խորհուրդը կհետևի օրենքով սահմանված ժամկետներին և ընթացակարգերին, իսկ դատական համակարգի բարեփոխումները կիրականացվեն համաձայնագրին համապատասխան։ Այսօր Թբիլիսիի քաղաքային դատարանում նշանակված է Նիկա Միլայի գործիական քննությունը, որը հետաձգվել է և այն կկայանա մայիսի 25-ին։ Այսօրվա դատավարությունը դատախազությունը պետք է քննել վիդեոապացույցները վկաների հարցման փոխարեն։ Խոսքը վերաբերում է հունիսի 2021-ի վիդեոապացույցներին, ինչը բողոքարկվել է պաշտոնական կողմից, որը հայտարարել է, որ ինքը պատրաստ չէ ոչ վկաներին հարցաքննելու, ոչ էլ տեսանյութներին ուսումնասիրելու։ Նիկա Միլայի փաստաբանների խոսքով իրենց անհրաժեշտ էր նախապես տեղեկացնել, որպեսզի պատրաստվեին վիդեոապացույցների ուսումնասիրությանը, ինչպես նաև պետք է նախորոք տային տեղեկություն, թե որ վկաներն էին հարցաքննվելու։ Եվրոպական խորհրդի 131-րդ մինիստերիալն անցկացվել է առցանց ձևաչափով, որին խոսքով հանդես է եկել Վրաստանի փոխվարչապետ արտաքին գործերի նախարար Դավիթ Զալգալյանին։ Նա հատուկ ուշադրության է հրավիրել Վրաստանի բռնազավթված տարածքների անվտանգության, մարդու իրավունքների և մարդասիրական տեսակյուն ստիրող ծանր իրավիճակի վրա։ Երկրի առաջին դիվանագետը հայտարարել է, որ Ռուսաստանի ապօրինի գործողությունները ծանր հետևանքներ են ունենում բռնազավթված տարածքներում ապրող անձանց վրա և որ մշտապես գտնվում են վերջիններս սպառնալիքի ներքո։ Եվ այսօրվա ամփոփիչ թարգման վերջում 11-օրյա հակամարտությունն ավարտված է Իսրայելը և Համաս շարժումը համաձայնության են եկել հրադադարի հաստատման շուրջ։ Համաձայնագրին ուժի մեջ է մտել այսօր ժամը 14:00-ին։ Իսրայելի կառավարության պաշտոնական հայտարարության համաձայն հրադադարի մասին համաձայնագիրը նախաձեռնել է Եգիպտոսը։ Հրդեհը դադարեցվելու է երկկողմ և միաժամանակ, ասված է Իսրայելի վարչապետի գրասենյակի տարածած հայտարարության մեջ, սակայն Իսրայելի պաշտպանության նախարարությունը հայտնում են, որ իրենց բոլոր առաջադրանքները կատարված են և շարժումը լուրջ վնաս է հասցրել Համասին, իսկ իր հերթին Համաս շարժման ներկայացուցիչները հայտարարել են իրենց համաձայնությունը հրադադարի վերաբերյալ։ Պաղեստինյան արմատական շարժումը պնդում է, որ հրադադարը պարտություն է Իսրայելի, սակայն հաղթանակ պաղեստինցիների համար։ Համասի այս հայտարարությանը հաջորդել է Գազայի հատվածում բնակչության տոնակատարությունը։ Այսօրվա գլխավոր թողարկումն այսպիսին է, ես Անժելա Սարոյանն եմ, կհանդիպենք արդեն 2 շաբթի օրը։ Thank you.